Հեյ, լավ մանրուք, ասեղ, ուլունգ, մատնիկ, մարջան, ապարանջան, հավ, ձու բերեք, առեք տարեք, խունջիկ մունջիկ, հարս ու աղջիկ, էժան կտամ, լավը կտամ»։ Էսպես կանչելով փողոցից փողոց, իբրև թե չարչի մի թափառական, չարչու կերպ մտած, ինչպես վիշապոց, անցնում էր ինքը՝ Շահ Աբաս արքան։ «Հեյ, ով կուզի թել ու ասեղ, դուրս եկեք դուրս, ինձ մոտ, էստեղ»։ «Չարչի ախպեր, չարչի ախպեր, ասեղ ունի՞ս, էս կողմը բեր», կանչեց մի կին հայ գաղթական, ու մոտ գնաց չարչին կնկան։ «Օ, ի՜նչ ասեղ, իսկ նոցի քիստ, թոփը մի հաց, վույ, թանկ է խիստ»։ «Է՛հ, մի խոսիր, քույրիկ, էդպես, շահի կյանքը թե կսիրես»։ «Աման, հողեմ գլուխը շահի, Աստված շահից հեռու պահի, արևդ ապրի, չարչի ախպեր, էդ անունը բերան մի բեր»։ «Վահ, էսքան էլ չար լինի մարդ, ի՞նչ է արել շահը ձեզ վատ։ Գազան թուրքի սրից փրկել, չոր ջուղայի քարից պոկել, բերել է ձեզ առատ փարա, աչքն էլ քաղցր, միշտ ձեզ վրա»։ «Օֆ, հերիք է, չարչի ախպեր, մի խոսեցնի ինձ դրանից։ Երնեկ դրա ոտը կոտրեր, չգար հաներ մեզ մեր տանից։ Եկավ վարար հեղեղի պես, զարկեց մեր շեն, մեր լի ջուղան, ոչ Աստծուն նայեց, ոչ մեզ, սրբեց բերավ ողջ տեղահան։ Թող արինք փակ մեր տուն ու ժամ, բանալիներն արազն ածինք, սարի ուսից վերջին անգամ ետ նայեցինք ու կանչեցինք. Աստվածածին վերին կաթան, քեզ ամանաթ մեր սուրբ վաթան, ուր որ գնանք մեր վաթանից, մեզ դարձրու գերությունից»։ Աղաչեցինք աղերսելով, ետ շուռ եկանք ու անցկացանք, ծեծով, կոծով, հրով, սրով ծով Արազի ափը հասանք։ Արազը ծով, Արազն ելման, դուրս է եկել իր ափերից։ «Անցեք», եկավ մեզ հրաման, շահն էր հրաման տալիս վերից։ Ետևը սուր, առաջը ջուր, սուգ, վայնասուն իրարանցում, բառաչում են մեծ ու պուճուր, իրար գրկած գետը լցվում։ Էն սև օրը, որ մենք տեսանք, քո թշնամին թող չտեսնի։ Ախ, երբ պիտի մին էլ տեսնենք, մեր անեծքը երկինք հասնի։ Ու գալիս են։ Չարչու գլխին կիտվում պանդուխտ գերի հայեր։ Անեծք շահին, իրեն գահին, անիծում են երկինքն ի վեր։ Շուռ են գալիս իրենց բնում չարչու աչքերն սպառնալի։ Ձեռն ու ոտը դող են լինում, ու սևակնաց հարց է տալի. «Շահի առաջ հապա էն օր գոռում էիք միաբերան, թե ապրում եք դուք բախտավոր ու օրհնում եք թախտն ու իրան»։ «Սուտ էր, ախպեր, դու մեզնից մեկն, ի՞նչ թաքցնենք մենք քեզանից, բայց մեր սիրտը ո՞նց չծածկենք էն մարդակեր չար գազանից։ Սուտ էր, ու միշտ, քանի որ կա շահ ու գերի, ստրուկ ու տեր, չի լինելու երկրի վրա ոչ շիտակ խոսք, ոչ կյանք, ոչ սեր»։ Մռնչաց չարչին, աբեն շպրտեց, դուրս եկավ տակից Շահ Աբասն ահեղ, նաջաղը ցոլաց, իջավ շեշտակի, գերի ծերունին փռվեց տեղն ու տեղ։ Փռվեց, ու միշտ, քանի որ կա շահ ու գերի, ստրուկ ու տեր, չի լինելու երկրի վրա ոչ շիտակ խոսք, ոչ կյանք, ոչ սեր։